Ռուսաստանը սկսեց ռազմական հատուկ գործողությունը վաղ առավոտյան Պուտինի ուղերձից անմիջապես հետո։ Мною принято решение о проведении специальной военной операции. Ես որոշել եմ անցկացնել ռազմական հատուկ գործողություն, որի նպատակը մարդկանց պաշտպանությունն է, մարդկանց, որոնց Կիևի իշխանությունը 8 տարի ծաղրում ու ցեղասպանության է ենթարկում։ Մենք ձգտելու ենք Ուկրաինայի ապառազմականացմանն ու ապանացիզացմանը։ Պուտինի խոսքով ռազմական գործողության նպատակը նաև խաղաղ բնակիչներ սպանած անձանց պատասխանատվության ենթարկելն է։ Միաժամանակ ուկրաինական տարածքներ գրավելու նպատակ չունեն, որևէ մեկին ուժով ոչինչ չեն պարտադրելու։ Кто бы ни пытался помешать нам, а тем более создать угрозы для нашей Եթե որևէ մեկը փորձի խանգարել մեզ, առավել ևս սպառնալիք ստեղծել մեր երկրին ու ժողովրդին, պետք է իմանան, որ անմիջապես պատասխան են ստանալու, ու ձեզ համար կլինեն այնպիսի հետևանքներ, որոնց հետ դուք երբևէ չեք բախվել ձեր պատմության ամբողջ ընթացքում։ Պուտինը բացատրել է, որ ՆԱՏՕ-ն շարունակում է մոտենալ Ռուսաստանի սահմաններին ու ստեղծել անվտանգային լուրջ սպառնալիք։ Մեր երկրի համար սա կյանքի ու մահվան հարց է, պատմական ապագայի հարց է որպես ժողովուրդ։ Սա չափազանցություն չէ, սա իրական սպառնալիք է ոչ միայն մեր շահերի, այլև մեր պետության գոյությանը։ Սա հենց այն կարմիր գիծն է, որի մասին բազմիցս խոսել ենք, նրանք հատել են այդ գիծը։ Պուտինը նաև դիմել է Ուկրաինայի բանակի զինծառայողներին։ Не исполняйте её преступных приказов. Մի կատարեք այդ իշխանության հանցավոր հրամանները, կոչ եմ անում անհապաղ վայր դնել զենքը և գնալ տուն։ Ուկրաինական բանակի բոլոր զինծառայողները, որոնք կկատարեն այս պահանջը, կկարողանան անխոչնդոտ լքել ռազմական գործողությունների գոտին։ Ռուսաստանի նախագահը շեշտում է, Ուկրաինան գործիք է դարձել արևմուտքի ձեռքին, ու այսպես շարունակել այլևս հնարավոր չէ։ Դավիթ Սարգսյան, ժամերատվական։